Ինչ եք մտածում այս հավաքի մասին, այսօրվա հավաքը ինչ արդյունք տվեց, ինչ նպատակով էր այստեղ։ Դրան նպատակ ոչ մի չի արվում, եթե հավաքելն ու մի նպատակ կա։ Դուք հարցը տալիս եք, դուք ինքներդ դրա պատասխանը գիտեք։ Պարզի որ այդ ազգային ժողովի հիմար որոշումը պետք է հաստատի նախագահը, դրա համար հավաքվելն մի անգամ ավելորդ անգամ ասելու որ սխալ են գործում, չի կարելի այդ ձևով։ Երկիրը հանձնում են օրենքով ուզում են հանձնել ադրբեջանցիներին արդեն օրենքով։ Բայց եթե նախագահը գիշերը ստորագրել է, տեղեկ եք արդեն որ արդեն գիշերը ստորագրած է եղել, հիմա արդեն ուշ է ինչ-որ բան կանխելու։ Դուք ինքներդ եք ասում, ես դեռ զպազան ինքն էլ քիչ առաջ հայտարարեց, որ գիշերը ստորագրել է, ինքը գիտի, ուղղակի եկել են ասել որ դա չի արել։ Ավելորդ անգամ երևի շեշտեն որ նախագահը, վարչապետը, ազգային ժողովը։ Բայց եթե նախագահը չստորագրել էլ օրենքի ուժով ազգային ժողովի նախագահը կստորագրեր եւ կընդունվեր կմտներ ուժի մեջ։ Հիմա դուք ի՞նչ եք առաջարկում։ Ուզում ասեմ, պետք է անել։ Մարդիկ ասում են որ հա, այս իշխանություններին ուզում են որ հեռանա օր առաջ, բայց գործողությունների արդյունավետությունը չեն տեսնում։ Որպես մասնակից քաղաքացի։ Դա էլ կլի, հա։ Մի անգամից չի, եթե հիշում եք, Նիկոլը մի օրում չեկավ, տարիներ շարունակ նրանք ձևերը փոխեցին, տեղերը փոխեցին, պայքարը ուրիշ ձևով տարան, մինչև հասան իրանց նպատակին։ Ասում են իրեն պատրաստում են, հատուկ ինչ-որ ուժեր չգրել։ Դե հիմա մենք էլ պետք է պատրաստվենք, մենք էլ պետք է պատրաստվենք։ Իրեն ինչ-որ մարդիկ, իրեն ինչ-որ ուժեր, ծառայություններ, հատուկ ծառայություններ պատրաստում են, այդպես են ասում։ Արևմուտք են, չի, Արևմուտքը պատրաստեց, բերեց իր պլանները կատարելու համար։ Հիմա Նիկոլի դեմ ովում պետք է պատրաստի։ Երևի թե մենք, միայն Հայաստանի ժողովուրդը։ Իհարկե պետք է օգնող ուժեր կլինեն անպայման, աշխարհում մենք տիեզերքում մենակ չենք, բայց պետք է տեղից շարժվել, մի քիչ պետք է թափ դնել։ Բայց ասում են, թափ հավաքելը փոխեն հակառակը, գնալով մարում է իջնում է շարժման այս թափը։ Դե ասում են, հա, ճշմարտություն կա ասածի մեջ, բայց հուսահատվենք դրանից, հա, մենք էլ ասենք, դե լավ, թուրքը գալիս է թողա, արդեն ջանդամ ինչ ուզում ալի, չէ, այտենց։ Ելեմ ուզում եք պատկերացնում։ Դուք ինչ լուծում եք պատկերացնում։ Ուժայինը ստեղ մեծ նշանակություն ունի, Նիկոլը ինքնակամ չի գնա, դրան չեն թողի գնա, ուղղակի չեն թողի։ Եվ եթե տես ամեն բանից հետո, օրինակ հունիսի 12-ից հետո 13 միլիոն ամերիկան փող տվեց ոստիկանություն ուժեղ ասելով, տեսեք ինչ ա, ինքը ուժեղ ասում ա, բաց այդ ուժեղ ասում ա, ուրեմն պետք է պատրաստվել դեպի, այսինքն այս հարցը ավելի շատ ուժային լուծում կպահանջի, քան թե այս քայլերը։ Ձեզ ոնց ներկայացնենք, ինչով եք զբաղվում, ինչ մասնակցել եք։ Թոշակառու մարդ եմ, արդ եմ, լավ աշխատել եմ, բայց հիմա թոշակառու։ Ինչ որ պետական ապարատ չեմ։ Որո՞նք պետական ապարատ։ Պետական ապարատում աշխատել եմ։ Կառավարությունը։ Դեմքը ծանոթը դրա համար եմ ասում, էլ ինչ պաշտոն եք զբաղվում։ Երկար ժամանակ աշխատել եմ։ Դե կարևոր պաշտոնները բան եմ արել։ Ընդհանրապես շփվել եմ ղեկավար մարդկանց հետ։ Շատ եմ շփվել։ Ինչա ձեր անունը։ Ստեփան։ Չան։ Ստեփան, Դավթյան Ստեփան։ Շնորհակալ ենք ձեզ։ Խնդրեմ։